Բարև ձեզ, ես Ալմեն Ղազարյան եմ Սյունիքից, այսօր ինձ օգնելու է Լիանան, որպեսզի սիրենք կապանը, կապանը այսօր սիրելու ենք իմ աչքերով և Լիանայի աչքերով։ Երաժշտական դպրոցի երաժշտական ուսումնարանի մոտ ենք, քանի որ Լիանայի համար շատ հարազատ տեղեր են, Լիանան երաժիշտ է, դաշնակահարուհի ու Լիանա ջան, կապանը սիրելու բան է, մի հատ ասա էլի։ Իհարկե սիրելու է։ Այս տարածքը հենց երաժշտական ուսումնարանի առաջին երաժշտական դպրոցի իմ համար ամենաերաժշտական հատվածն է, որովհետև այստեղ միշտ երաժշտություն է հնչել։ Դեռ փոքր ժամանակվանից ես այստեղով անցնելուց միշտ երաժշտություն եմ լսել։ Շատ տարբեր տարիների ընթացքում եւ Բախ է հնչել, եւ հայ կոմպոզիտորների երաժշտություններ են հնչել, եւ եվրոպացի կոմպոզիտորների, եւ այս տարածքում շատ մեծ հուզումներ է ինձ թվում է եղել ընդունելության քննությունների հետ կապված։ Մենք գալիս ենք այգում սպասում ծնողների հետ, երբ մեր հերթը կհասնի, կմտնենք։ Դու հիշում ես, ոսկե հարյուրավոր մարդիկ հավաքվում էին, սպասում էին։ Իհարկե հիշում եմ։ Դա մեծ սպասումների, մեծ հուզմունքների ժամանակահատված է եղել, հիմա էլ է այդպես։ Այս տարածքը շատ խորհրդավոր է այդ առումով, այստեղ շատ տարբեր մարդիկ են իրար ճանաչել երաժշտության միջոցով, արվեստի միջոցով։ Մենք երաժշտական դպրոցի ուսումնարանի մոտ ենք, այստեղ գտնվում է Մոցարտ սրճարանը, ու երեկոները կարելի է լսել, թե ինչպես են երգիչները փորձում այստեղ Մոցարտի օպերաների արիաները վերցնել։ Շուտկը։ Լիանա ջան, ինչ ես մտածում, միգուցե այս հարցը տարօրինակ է, բայց ինձ համար կարևոր է, Կապանը պրովինցիա է, թե պրովինցիա չէ։ Այդ հարցը տալիս եմ, որովհետև մի կողմից շատ հաճախ թվում է, թե մշակութային կյանքը այստեղ ակտիվ չէ, բայց մյուս կողմից լսեցի ուրախացա, որ դու սիրում ես Տարկովսկի, սիրում ես Ֆելինի, սիրում ես Բերգման ու այդ ամեն ինչը գիտես ու սիրում ես։ Ինչքանով է դա բնական։ Ինչքանով են մարդիկ այստեղ համաշխարհային մշակույթին ծանոթ, ինչքանով է կյանքում համաշխարհային մշակույթը կարևոր, այսինքն նորից հարցս ասեմ, Կապանը պրովինցիա է, թե պրովինցիա չի, մենակ անկեղծ ասա, չգեղեցկացնես։ Չէ, գեղեցկացնելու խնդիր չկա, որովհետև ես կարծում եմ, որ Կապանը պրովինցիա չէ, այստեղ կա մտավորականության մի շերտ, որը առաջնորդվում է եւ գործում է բարձր արժեքների ոլորտում, հասկանում է բարձր արվեստը, մշակույթն է գնահատում եւ հենց ապրում է դրա մեջ։ Ճիշտ է, ուսանելու տարիները ել ավելի լայնացնում են աշխարհայացքը, սակայն հենց Կապանի այդ մշակութային, հասարակական բարձր զարգացված մթնոլորտն էլ հենց թև է տալիս եւ քեզ այնպես է դաստիարակում, որպեսզի դու ցանկություններ ունենաս նաեւ ավելի խորանալու, շարունակելու, այսինքն այն հիմքը, որ պետք է ստեղծի գիտակցության, նոր հասունացող գիտակցության, նոր ձևավորվող մարդու համար, հենց իմ քաղաքը ինձ տվել է։ Լիան ջան, մի հատ էլ էսպեսի հարց, Կապանը Սյունիքի մայրաքաղաքն է։ Այս ինչ ասում։ Ու հիմա նայ Սյունիքի մասին խոսում են Հայաստանում, երբ որ Սյունիքը վտանգված է։ Երբ որ Սյունիքը վտանգված չէր, երբ որ սահմանները չէին անցել, երբ որ պատերազմ չէր, Սյունիքը ոնց որ Հայաստանի ուշադրության կենտրոնում չէր։ Ես ոչ մեկին չեմ մեղադրում, պարզապես պետք է հասկանանք, ինչ անենք, որպեսզի Սյունիքը լինի Հայաստանի ուշադրության կենտրոնում, նաև երբ կյանքը խաղաղ է, երբ ամեն ինչ իր հասարակ կյանքի հունով է գնում։ Ինչ պետք է մենք անենք, ոնց դարձնենք Հայաստանի ուշադրությունը դեպի մեզ, սովորական խաղաղ պայմաններում։ Պատերազմը ստիպեց շատ արժեքներ վերանայել մեր կյանքում, բայց ես գտնում եմ, որ անհուսալի վիճակ չկա եւ որպեսզի մենք շարունակենք ապրել, շենացնել եւ սիրել մեր քաղաքը, ապրել մեր քաղաքում, մեր մարզում,
ամենաառաջին, կարևոր գործողությունը դա որպեսզի ամեն մեկը զբաղվենք մեր գործով։ Անենք այն, ինչին մենք իրապես ռեալ տիրապետում ենք։ Այստեղ գտնվում է Կապանի երաժշտական ուսումնարանի, այժմ արդեն Կապանի արվեստի քոլեջի երգեհոնային դահլիճը։ Երևի շատերը չգիտեն, բայց այս դահլիճում մենք ունենք երգեհոն, որը բերվել է Պետերբուրգի Մարինյան թատրոնից։ Այստեղ առաջին անգամ ես երգեհոն եմ լսել, որը մի հրաշալի բացահայտում էր իմ համար։ Երևի Աստծո գաղափարը, Աստծուն ձայն հասցնելու ձևը հենց երգեհոնի միջոցով է։ Համենայն դեպս իմ համար այդպիսի տպավորություն է թողել։ Այստեղ բազմիցս ելույթ է ունեցել Վահագն Ստամբոլցյանը։ Այս դահլիճը երևի Կապանի ամենահոգևոր, ամենագողտրիկ, ամեն մարդու համար ամենացանկալի, ամենազգացմունքային վայրն է, որովհետև այստեղ շատ երաժիշտների ենք լսել։ Դահլիճը հոյակապ հնչողություն ունի, հոյակապ ակուստիկա ունի և Հայաստանի մասշտաբով ամենահրաշալի դահլիճներից մեկն է։ Իմ ամբողջ զգացմունքային, երաժշտական զգացմունքային հիշողությունները կապված են այս դահլիճի հետ։ Ամեն օր աշխատանքի վայր ես գնում նույն փողոցներով, գետի ափով, տեսնում ես նույն ծառերը։ Ամեն անգամ թվում է, թե նույն տեսարանն է և իրոք նայում ես նույն շենքերն է, նույն ծառերը, գետն է հոսում։ Սակայն պահ է գալիս, երբ սկսում ես մի ուրիշ սիրով, մեկ այլ աչքերով նայել այդ հատվածներին, այն փողոցներին, որտեղով ամեն օր անցնում ես և ճամփին պլանավորում ես քո աշխատանքային օրը։ Այսպիսի մոտորումներով քայլում և թվում է, թե այդ ճամփան ոչ այն ամենօրյա ճամփան է, որով քայլում ես, այլ ունի իր յուրահատկությունները, իր գեղեցկությունները, իր փոքրիկ հաճելի տեսարանները, որոնք այնքան փոփոխական են ամեն ժամանակ։ Երբ դժվար ինքնատության մեջ ես լինում, ինչ-որ խնդիրներ են լինում կամ ինչ-որ բան քեզ ուզում է, թվում է, թե սպասելը և հուսալը ամենամոտ ձևն է խելագարվելու։ Սակայն այդ ժամանակ այսպիսի ցանկություն է առաջանում։ Դուրս գալ ուղղակի քայլել քո սիրելի քաղաքում, քայլել ու փոքրիկ հիմարություններ անել։ Իմ ամենասիրելի վայրերից է այս հատվածը, մեր Կապանի այս կամուրջը։ Այստեղից մեր սարերը, շենքերը, մարզադաշտը ամբողջովին երևում է։ Այստեղ շատ հրաշալի է լինում, երբ քաղաքի գիշերային լույսերին ես նայում, որովհետև երբ նայում ես քաղաքի լույսերին, թվում է, թե բոլոր պատուհաններից բոլոր բնակիչները միաժամանակ հրավառություն են անում։ Դա մի հրաշալի զգացողություն է։ Դու մթության մեջ, բայց շուրջ բոլորը լուսավորված է լինում։ Կարծես մի մեծ միաժամանակյա հրավառություն լինի։ Ստեղ մեկ լայք և բաժանորդագրվեք մեր ալիքին, մեզ հետ հետաքրքիր կլինի։